Բարև ձեզ հարգելի հետևորդներ, շարունակում ենք տարածաշրջանային վերլուծական ծրագրի հերթական հաղորդումը։ Մինչև ծրագրին անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքի, որպեսզի ստանաք ավելի որակյալ եւ ավելի արդար եւ ռեալ տեղեկատվություն։ Այսօր մեր թեման կրկին անգամ մեր տարածաշրջանն է եւ տարածաշրջանի հարակից պետություններում տեղի ունեցող իրավիճակը, որը անմիջապես կապված է նաև մեր հետ։ Օրը Կիրակի է, ցանկացած տեղ լրատվություն, ինչպես միշտ ասում եմ, սակավ է, բայց ես գտնում եմ միշտ հետաքրքիր լրատվություն, որ ներկայացնեմ ձեզ Կիրակի օրով։ Նախ ուզում եմ անդրադառնալ Միջին Ասիայի տարածաշրջանին, որը այսօր ամենաթեժերից մեկն է, որը նույնպես առնչվում է Հայաստանի հետ։ Հիմա ես կկապեմ, կտեսնենք։ Տեսեք ինչ է կատարվում։ Արցախի պատերազմից հետո, որ սկսվեց Աֆղանստանում պատերազմը, Տաջիկստանին Ռուսաստանը հայտարարեց իր լավագույն հապկի դաշնակից եւ պետք եղավ նրա համար հապկի զորքերը կգնան, կմահանան եւ այլն, բայց իրականում դա այն կուտն էր, որը պետք է տար Տաջիկստանին հետագա խաղի դեպքում, ինչպես հայերին։ Ոչ մեկս չենք մոռացել, որ մինչև Արցախյան պատերազմը Հայաստանը համարվում էր լավագույն դաշնակից, ոչ մեկ չէր հավատում, որ ռուսը մեզ կդավաճանի, ոչ մեկս, այդ թվում նաև ես չենք հավատում, որ նման բան կլինի, հապկի հետ կապված ենք ամեն ինչում, Հայաստանում իբր պետք է լիներ հապկի ակադեմիա, այդպես էլ ձայնը դուրս չի գալիս, եթե կա ընդհանուր հոբ համակարգեր էին ստեղծվում, որ եթե մեկը մյուսի վրա հարձակվի մյուսը, ընդհանուր հապկի զորքեր, որ հայերը պետք է գլխավորեն, ամբողջը ֆեյք։ Նույնը մատուցվեց Տաջիկստանին եւ Տաջիկստանին տրամադրվեց Աֆղանստանի դեմ, որ նա հանդիսանալու է միակ պատնեշը Աֆղանստանից եկող հարվածի դեմ, իսկ իրականում Էրդողանի հետ տակից խաղալով Միջին Ասիայի խաղը, նա իբր թե չի տեսնում կամ համագործակցում է թուրքական այս խմբավորման հետ, որին դեմ է դուրս գալիս ամբողջ աշխարհը եւ արևմուտքը, եւ փորձեց Տաջիկստանին կուտ տալով հանգստացնել եւ տեղի ունեցավ 4 օր առաջվա դեպքերը։ Դեպքերը անընդհատ լրատվությամբ ուզում են խառնել, թե իբր երիտասարդ տղայի սպանությունից է սկսվել, բայց իրական դեպքերը սկսվեց, երբ որ Կիրգիզիայի ղեկավարությունը ներկայացրեց տարածքային պահանջ եւ ասաց, որ պետք է, ասել եմ 38000 քառակուսի Տաջիկստանից, 38000 քառակուսի կիլոմետր Տաջիկստանից տան, հատկապես Լեռնային Բադախշանի մարզից, որտեղ ապրողները տաջիկներ չեն, այդ պամիրցիներ են, ես դրա մասին խոսել եմ, դա հին տեղացի ժողովրդի եւ Ալեքսանդր Մակեդոնացու խառնուրդն է։ Տան Կիրգիզիային, որից հետո սկսվեց Մայրաքաղաք Բադախշանի մայրաքաղաք խորոգում անկարգությունները, որից ըստ պաշտոնական տվյալների մահացել է 1 երիտասարդ 29 տարեկան, իբր նա եղել է հետախուզման մեջ, բայց իրականում մահացածների թիվը տեղացիք նշում են ավելի քան 5-10 հոգի է, վիրավորների թիվը 30 հոգի եւ կատարվել է դա պետական ուժերի կողմից կամ հատուկ լրտեսական ծառայության կողմից, որպեսզի խառնակություն մտցնի։ Այսօր 5-րդ օրն է չի դադարում այնտեղ ցույցերը, կրակոցները, ինչպես նաեւ ոստիկանների հետ կռիվները, իսկ Տաջիկստանի ղեկավարությունը հայտնում է, որ նա համաձայն է, որ դեմարկացիա լինի սահմանների վրա։ Եվ ինչպես ասում են, նոր քարտեզագրում, նոր չափագրում։ Ռուսների օգնությունը, ում որ ռուսները փորձում են օգնել, միշտ վերջանում է կռախով։ Տեսեք, այս ամբողջ ֆոնի վրա ինչ է կատարվում։ Ռուսաստանի իբր թե չտեսությամբ, չի տեսնում այդ փաստը, անտեսանելի է Ռուսաստանի համար, թուրքերը, Էրդողանը եւ նրա խմբավորումը, դա Թուրքմենստանի հետ պայմանագիր են կնքում, որպեսզի նավթագազային պայմանագիր լինի, որը պետք է անցնի Ադրբեջանով եւ իրենց արդեն ասած Զանգեզուրի միջանցքով։ Այսինքն Ռուսաստանը, որը ու ասում են, որ դա մեզ չի հետաքրքրում, իսկ արդյոք դա չի հետաքրքրում ռուսներին, դժվար թե Պուտինի նման ագահ եւ սատանա աշխարհի բոլոր ծայրերում պատերազմ ստեղծող մարդուն դժվար թե չհետաքրքրի միլիարդավոր խորանարդ մետր գազը եւ տրիլիոնավոր դոլարների եկամուտը։ Հիշեցնեմ բոլորիդ, որ Թուրքմենստանի տարածքը 488,000 քառակուսի կիլոմետր է, որի 90%-ի տակ գազ եւ նավթ է, հիմնականում գազ։ Եվ Ռուսաստանը հատուկ Թուրքմենստանին գազամուղով կցել է Ռուսաստանին, որ ինքը կարողանա դեպի Ռուսաստանի միջոցով գազ ծախել։ Իսկ նոր պայմանագրով Ռուսաստանը շրջանցվում է, որը
Պուտինը կարող է զոհել ամեն ինչ, բայց փող նա կյանքում ոչ մեկին չի տա։ Հիշեցման համար ասեմ, որ Կենտրոնաֆրիկյան Հանրապետությունը, որը Ռուսաստանից 15000 կիլոմետր հեռու է, մինչև այսօր մահացել է ռուսական պրոքսի Վագներ բանակի ավելի քան 500-ից 700 զինվոր, ինչի համար, որովհետև այնտեղ Պուտինին էր հանձնված Ալմաստի հանքը։ Այսինքն, եթե Պուտինը կարող է 15000 կիլոմետր հեռու իրենից Ալմաստի հանքի համար հարյուրավոր ռուսներ զոհել, իր քթի տակից պետք է տանը, իհարկե սա ֆեյք է։ Սա նույնպես լռությամբ, ինչպես կհիշեք պատերազմից առաջ Պուտինը շփտում էր կամ պատերազմի ընթացքում, որ ամեն ինչ լավ է լինելու, վերջում հայերին գցեց, սա նաև լինելու է բոլորի հետ, չկասկածեք։ Ես չեմ պաշտպանում նրան, ես ներկայացնում եմ Պուտինի տականքության աստիճանը, որ նա պատրաստ է աշխարհի ցանկացած տեղում, ցանկացած վայրում հանուն իր գումարի պատերազմ սարքել եւ 100, միգուցե 1000, 10000 միլիոնավոր արյուն հեղել։ Նույնն էլ կատարվում է Տաջիկստանի հետ։ Տեսեք, ինչ որ փորձեցին Հայաստանում անցկացնել եւ իրենց թվում է թե անցավ եւ Եվրոպան դրա դեմ դուրս չի գալու, միանգամից փորձում են անել այն մյուս տեղը։ Ինչու՞։ Կիրգիզները թուրքական ազգ են, տաջիկները պարսկական, բայց տաջիկները խաղի մեջ սխալ խաղալով իրենց հիմարությամբ տրվեցին ռուսներին եւ պաշտպանություն են ներկայացնում հապկում Ադրբեջանին, դրա համար է նրանք ստանում են սա։ Սա լավ է, նրանք ստանում են սա, հավատացեք։ Պաշտպանելով Ադրբեջանին, նրանք ստացան հերթական պատասխանը թուրքական ազգերի կողմից։ Սրանով նաև ռուսները փորձում են Իրանին ճնշում գործադրել։ Իդեպ Ադրբեջանի նախագահը գտնվում է Իրանում եւ սուտ լուրեր իբր Իրանը պաշտպանել ասում է լավ են անում Զանգեզուրի միջանցք, հարգելին է հիշե քաղաքականության մեջ իրական խոսքը եւ իրական նպատակը իրարից տարբերվում են։ Մինչեւ այսօր Ռուսաստանն էլ ասում մենք Հայաստանի համար մեկ բարեկամն ենք, այդպես է, իհարկե ոչ։ Շարունակելով փաստ ասեմ, որ ինչու են Հայաստանում բոլոր ղեկավարները, ես հիմա կարճ կներկայացնեմ, ռուսանոլ ավելի շատ։ Նախ նրանք գալիս են, կարճ ասեմ, դրվում են Ռուսաստանի կողմից, նրանց վրա կան տոննաներով կոմպրոմատներ, ինչպես նշել եմ, եւ բացի դրանից ցանկացած Հայաստանի ղեկավար, սա ասում եմ հաստատ, ով հավատում է հավատա, ով չի հավատում չհավատա, իրեն գործներ, որտեղ ես անձամբ գիտեմ, տեսել եմ։ Վճարում է շեֆին, այսպես ասած, մաֆիայի շեֆին Պուտինին իր տոկոսը, գումարով։ Ամեն հանրապետություն իր չափով։ Հայաստան ասենք X գումար, ասենք տարին 300 միլիոն, Ադրբեջանը 1 միլիարդ կամ 5 միլիարդ, ըստ իրենց մեծության եւ բյուջեի։ Սա փաստ է։ Եվ գումարած սրան ցանկացած Հայաստանի ղեկավար օղակ, որոնք հիմնական ղեկավարներն են, ունեն իրենց բիզնեսները տեղափոխել են, սա հարկադրաբար գումարի մի մասը տեղափոխել են Ռուսաստան, որպեսզի ավելի հեշտ լինի ցանկացած դեպքում նրանց վրա ճնշել, հասկացաք, չէ՞։ Ինչպես Քոչանը միլիարդները տեղափոխել է, ցանկացած վարկյան, եթե փորձում է թեկուզ մտքում չնայած նա կյանքում հայ ազգին օգուտ չի տվել, փորձի մտքով մի փոքր օգուտ տա, փակում են եւ նա գումարի խաթել, գիտեն որ ագահ մարդ է, ամեն ինչ ծախում է։ Նույնը Սերժը, նույնը Լևոնը, նույնը Նիկոլը։ Բոլորս տեսնում ենք, որ բոլորի բիզնեսները դրսել են։ Հիմա նաև նոր ուղղություն են սկսել, որ քանի որ Ռուսաստանում հայերը շատ են, շուտ է բացահայտվում այդ ուղղությունները, նոր ուղղություն են սկսել։ Դա Բելարուս տեղափոխված բիզնես անշարժ գույքի տեսքն է, որպեսզի հայերը քիչ լինեն եւ չգտնեն, բայց դա էլ երևում է, անընդհատ փաստաթղթերի միջոցով դուրս է գալիս։ Եվ շարունակելով համար ասեմ, որ այս Հայաստանի վիճակի համար պատասխան են այո բոլոր 4 իշխանությունները, առաջինը որ մարդիկ ասում են Լևոնը ճիշտ է, ժամանակին որ իր փուլայինը լիներ, այսօր այսքան չենք տա։ Դե որ ճիշտ էր, ինքն էր երկրի ղեկավարը, ինքն էլ ուներ խփողների հսկա համակարգ, ժողովուրդ ջան, ինչի չխփելով արեց։ Հարց։ Ինքը այդքան միամիտ ու բարի էր, ձեզ թվում է այդքան միամիտ բարի էր։ Խփելով իշխանության եկավ շաբաթը մի հատ գեներալ էր իրան իբր ինքն իրան գնդակարում, հարյուրավոր մարդիկ էին մահանում, KGB-ի նախարար էր խփվում, ու ինքը հենց այս կարևորագույն հարցում, որ խփելու բաներ ուներ, Մոնտեր խփում, Արցախի ազգային ժողովի նախագահային խփում, Նորայր Դանելյանին խփում, Շահեն Մեղրյանին խփում, Բեկոր էին խփում, հազարավոր մարդիկ խփեցին, Գեղազնիկ Միքայելյանին խփում, Վիցե Այվազյանին խփում եւ նման բաներ Երևանում սկսած իրենց խառնակություններից Վանոյի բանդայով նրանք չկարողացան հանուն ազգի հարց լուծել, սա միամտություն։ Կամ նույնը Քոչանի ժամանակ, որտեղից սկսվեց Ղարաբաղցի բարի բացասական երևույթը Հայաստանում։ Ասեմ ձեզ, այն Արցախի բնակիչները, որոնք ապրում են Արցախում, նրանք կապ չունեն այս
Քոչանի հունտայի հետ, որոնք իր բարեկամներով եկավ Երևան եւ հենց իրենք հատուկ Կռմլի հրամանով իրենց օֆիսներից ցրում էին այս Ղարաբաղցիքը բառը, սա հաստատ ձեզ ասում, որպեսզի հակազդեցություն լիներ, որ հետո պատերազմի ժամանակ ինչի գնամ Ղարաբաղի համար մեռնեմ, այս տականքությունը սկսվեց հենց Քոչարյան Սերժից, սա էլ էսպես, դե Նիկոլի մասին չխոսանք, ոտից գլուխ թափելիք է, այդ երեքը ամեն ինչ արին, վերջում բերին իրենց գենետիկական ամենաբացասական գծերով կլոնավորված զավակին, որը կատարեց այն, ինչ կատարվում է Հայաստանում այսօր։ Հիմա ինչ է սպասվում։ Այս ամբողջ վատ քաոսի վրա ինչ է սպասվում։ Հայաստանում սպասվում է մի բան, որը պետք է որոշվի արևմուտքում։ Քանի որ Ռուսաստանը ինչքան էլ ցույց է տալիս ինքը տարածքում դեռ միանձնյա է ղեկավարում, նա թողնելով իր սխալները, մեծագույն սխալները, իր խորհրդական Լավրովի, հիմար Լավրովի ձեռքով տարածաշրջան ներքաշեց Թուրքիային։ Իր կարճ խելքով Թուրքիային ներքաշեց, որ ընկերանա, բայց Թուրքիան կյանքում նրա հետ չի ընկերանալու, որովհետև նրա ծրագիրը հենց Ռուսաստանը կիսելն է։ Ու դա նախ շատ լավ անում է։ Շատ լավ անում է։ Ասեմ նաև հաջորդ քայլը, որ Եվրոպայում շատ են գլխի էին ընկել, բայց քիչ արդեն սկզբում գլխի էին ընկել, դեռ սպասում էին, թե ինչ-որ բան կփոխվի, բայց հիմա հեռացվում են իշխանությունից նման մարդիկ, որոնք պրոռուսական են։ Ես կխոսամ Չեխիայի նոր վարչապետի մասին, որը դրել է Չեխիայի նախագահ Զեմանը, որը իծն է կագեբեիչնիկ է եղել եւ միշտ ցանկացած հարցում տակից պաշտպանում է Ռուսաստանին։ Եվրոպայում եթե միջանկյալ հարց կար, Զեմանը միանգամից պաշտպանում էր Պուտինին ու Ռուսաստանին։ Դե կագեբեի մարդը աշխատող։ Եվ ժողովրդական ճնշման, ընդհանուր ազգային ճնշման շնորհիվ նա բերեց մի վարչապետի, որը համար 1 Ռուսաստանի թշնամին գրիծիկն է եւ ամեն ինչ անում է Ռուսաստանի դեմ։ Սա մեկ։ Հաջորդ հարցը Գերմանիայից գնում է պրոռուսական իշխանությունը Մերկելի գլխավորությամբ, գնում տեղ չի ասում, մինչև դեկտեմբերի 31-ը պիտի մնա։ Եվ նրա տեղը գալիս է ավելի ազգային գերմանական իշխանությունը, որի նպատակները ավելի հեռու են, քան թե Մերկելի հաջողություն, եղբայրություն, բարեկամություն Ռուսի հետ ծրագիրը։ Նույնը կատարվելու է նաև Հունգարիայում, քանի որ Հունգարիայի կրոնով հերյա ազգությամբ թուրք, թաքուն թուրք, Օրբանը եւ նրա համակարգը լրիվ ռուսամետ է, որը նույնպես գնալու է եւ շատ հարվածի ձևով, քանի որ Հունգարիան թաղված է խորը կրիզիսի հիմա, կոռուպցիայի, ահավոր մեծ կոռուպցիայի մեջ Հունգարիայից մարդիկ ասել եմ, ինչպես միշտ նշել եմ, հազարներով, միլիոններով գալիս են Եվրոպայի ցանկացած երկիր ընդամենը 600 եվրոյով աշխատելու համար։ 600 եվրոյով, դե ուզում եմ ասեմ, դա Եվրոպայի համար ամենաչնչին աշխատավարձերից մեկն։ Ես ի նկատի չունեմ Ռումինիա, Բուլղարիան հանց։ Մնացած Եվրոպայի համար 600 եվրոն չնչին աշխատավարձ։ Այսինքն Հունգարիան լինելով իբր լավ Եվրոպայի անդամ, հիմա միլիոնավոր հունգարացիներ ցրված են ամբողջ Եվրոպայում, այդ թվում նաև Գերմանիայում, եթե չեմ սխալվում, թիվը մոտավորապես 800-900 հազարի է անցնում արդեն հունգարացիների։ Հունգարացիները ընդամենը 10 միլիոն էին 92-3 թվականին, հիմա 6-7 միլիոն են մնացել իրենց թուրքահրյա ղեկավարության շնորհիվ։ Սա էլ էսպիսի քանդում։ Ամփոփելով ընդհանուր իրավիճակը ասեմ, որ կսպասենք մենք մինչև նոր տարի տեղի ունեցող դեպքերին, անընդհատ մենք ուշադրությամբ կհետևենք, ինչ են հրամցնելու Հայաստանին արևմուտքից եւ ինչ պետք է լինի։ Իսկ Հայաստանում անընդհատ այդ տվայտվող մանր-մունր խմբեր, խմբավորումներ, կուսակցություններ, ճոռոմ կոռոցողներ, վաղը եսիմ Սարդարապատ է, հաջորդ օրը աշխարհի վերջն է, մենք վերջ կդնենք վաղ այս իշխանության, այդ ծիծաղելի եւ զզվելի քստմնելի երեխայական խաղերը արդեն հոգնեցրել են մարդկանց, որովհետև ընտրություններից առաջ էլ հետո էլ միշտ տեսնում ենք մնաց 40 օր, մնաց 5 օր, մնաց 10 օր, մեկ է մյուս կուսակցությունը վերջ Սարդարապատ է, այսօր ասում են վերջ աշխարհի վերջն է եւ այլն, այսպեսի հիմար կրեմլյան խաղերը վճարվում են, որպեսզի ժողովրդի այն մասը, որը խելացի է, նրանց էլ քաշեն իրենց կողմ։ Այսինքն մի մասը որոնք դեռ չկողմնորոշված են, նրանք դեռ սուս են, իսկ մյուս մասը, որոնք որոշել են ազգային, սրանց էլ լրացնում են մյուսները իրենց անկապ, ուտոպիստ գաղափարներով, որը մոտակա ապագայում նույնիսկ Հայաստանի լավագույն ցանկության դեպքում չի կարող լինի, միայն արևմուտքի բարեհաճությամբ։ Իսկ ցանկության դեպքում, որ մարդիկ վերցրած օրը մեկը մի քարտեզ, մեկը վերցնում է
ամբողջ Արցախը գետից գետ քարտեզը սա մերն է, դրանից հետո չէ սևերն է մերը, չէ մեծ հայքն է մերը, չէ սա է մերը, կենտրոնացեք, որոշեք, դնելով նախնական պլան, պետք է ուղիղ գնալ պլանի, ոչ թե ամեն ժամ մի բանը խաբելով ժողովրդին։ Ես ընդհանուր եմ խոսում, անուններ չեմ դնում կուսակցություններ, որովհետև իմ համար ցանկացած խմբավորում եւ կուսակցություն նա համարվում է ազգի դավաճան։ Հայը կուսակցություն չպետք է ունենա։ Կուսակցությունները քանդեցին Հայաստանը, որը նույնպես տրվեցին ժամանակին հրեական մասոնական ուղղություններով եւ զարգացվեց Հայաստանում բոլոր կուսակցությունները անխտիր։ Դրա համար մաղթում եմ ձեզ հանգստություն, փորձեք ավելի լավ կշռադատեք իրավիճակը, կրկին անգամ չմոռանալով, որ հայ եք, կատարեք ձեր գործը ձեր չափով հայրենիքի հանդեպ, սպասենք մինչև այս խուժանապետությունը Եվրոպայում ինչ պատասխան է ստանալու եւ ինչ անեն։ Իսկ Ռուսաստանի կործանում ես ասել եմ ու կասեմ շատ մոտալուտ է, քանի որ հապկի տարածքի բոլոր երկրները իրար քշնամի են, ժողովուրդ ջան, ոնց կարելի է մի կառույցի մեջ լինել, որի 6-5-ը քվեարկում են Հայաստանի դեմ, բայց 5 րոպե հետո 3 հատը իրար հետ պատերազմի մեջ։ Կարող եք բացատրել։ Մի կառույց, որը Աշխաբադում կայացած ժողովին այսօր Ադրբեջանի օգտին են քվեարկել բացի բոլորը՝ Ռուսաստանը, Բելոռուսը, Տաջիկստան, Կիրգիզստան եւ Ղազախստան։ Ասել են, որ Ադրբեջանը ճիշտ է արել։ Սա էլ կառույցն է, որ մեզ ստիպում են միանալ սրան։ Պատկերացնեք, չէ՞։ Ու դեռ դա չվերջացած սահմանի վրա Կիրգիզիա, Տաջիկստան իրար են խփում։ Այսինքն ֆեյքի մեջ մեզ պահելը ֆեյքից օգուտ ինչ պիտի լինի։ Հիմարաբար ասում են ՆԱՏՕ-ում Թուրքիա կա։ Այստեղ էլ 100,000-ավոր թուրք կան, ռուսից սկսած։ Թուրք, Բելարուս, բոլորը թուրք են, Ադրբեջանին է պաշտպանող, ինչով են տարբեր, ավելի բետր։ Այնպես որ սպասենք դեպքերի զարգացմանը, իհարկե ազգային ուժերը իրենց գործերը անում են Հայաստանում, այն իսկական կռվող տղեկը սահմանին են, բոլորը լուռ են, իսկ այն ցուցամոլ, դեբատամոլ, եսի մի ինչ ընկած փողոցները դեբատ են անում, եսի մի ինչ անհարմար է։ Անհարմար։ Երկիրը կործանում է, դեբատ անում են այն ժամանակ, երբ որ երկիրը գտնվում է եսի ինչ բարձր զարգացման մեջ եւ փորձում եք փող բանավեճով ինչ որ հարցեր լուծել, ոչ թե ուղեղ լվալ փող բանավեճով։ Խայտարակությունը ցավոք սրտի հոգիների մեջ է։ Սա պետք է դուրս գա, մարդիկ պետք է գիտակցեն, որ բոլոր կուսակցությունները, բոլոր խմբավորման իմաստները, ովքեր մասնակցում են հանուն աթոռի, ազգի թշնամին։ Այև որ սա հասկանանք եւ ընդհանուր միավորվենք, ինչպես առաջի Արցախյան պատերազմի ժամանակ ոչ մեկ կուսակցության չէր գնում բոլորը պատերազմի, հաղթանակը 100% է։ Այս լավ նոտայի վրա էլ ուզում եմ ավարտել խոսքս, մաղթում եմ ձեզ լավ երեկո, առողջ եղեք, մեր զինվորներին խաղաղություն, երիների շուտապույտ վերադարձ, զոհերի հոգիներին հանգստություն։